Ընդհանուր առմամբ այ մամուլի ծառայությունը այդ հարցը շատ էին ուշադրությանը հրավիրում ոստիկանների կողմից կիրառված բռնություն, ֆիզիկական ուժ եւ այլ միջոցների վերաբերյալ։ Ես կարող եմ միանշանակ ասել հետեւյալը, որ ոստիկանի կողմից ֆիզիկական ուժի գործադրումը իրոք դա ոստիկանի գործառույթների լիազորությունների մեջ է մտնում եւ շատ դեպքերում ֆիզիկական ուժի չգործադրումը կարող է ոստիկանին պատասխանության առաջ կանգնես, թե ինչու, որովհետեւ հատուկ միջոցներ ֆիզիկական ուժ հրազեն գործադրելու լիազորությունը ոստիկանության հստակ եւ անվերապահորեն սահմանված է օրենսդրությամբ եւ եթե չեմ սխալվում ոստիկանության մասին օրենքի օրենքում 4-րդ գլուխը ամբողջությամբ նվիրված է այդ միջոցների գործադրման իրականացման կարգին եւ պայմաններին եւ հստակ սահմանված է, որ մի շարք դեպքերում այդ թվում ոստիկանի օրինական պահանջներին չի ենթարկվելու կամ ոստիկանի նկատմամբ դիմադրություն կիրառվելու դեպքում ոստիկանը իրավունք ունի կիրառել ֆիզիկական ուժ։ Եվ այս պայմաններում մենք պետք է խոսենք ոչ թե ֆիզիկական ուժի կիրառման կամ չկիրառման մասին, որովհետեւ նորից ասեմ, դա շատ դեպքերում նաև անհրաժեշտություն է լինում եւ պարտավորություն է կրում ֆիզիկական ուժ կիրառել, որպեսզի իր առաջ դրած խնդիրները, իր պարտականությունները կարողանա պատշաճ ապահովել։ Այլ հարց է, որ մենք յուրաքանչյուր նման դեպքում պետք է խոսենք ֆիզիկական ուժի կիրառման համաչափության հետ, որովհետեւ ոստիկանի կողմից ֆիզիկական ուժ հատուկ միջոցներ հրազեն կիրառելու անհրաժեշտությունը եւ ըստ էության որպես այդպիսին պարտականությունը ծագում է այն ժամանակ, երբ որ իր պարտականությունների կատարումը այլ կերպ հնարավոր չի ապահովել, բացի նման միջոցների կիրառումից։ Այսինքն նման դեպքերում մենք պետք է խոսենք ոստիկանի կողմից կիրառված ուժի անհրաժեշտության եւ համաչափության մասին, ինչը առանձին քննարկման առարկա է հանդիսանում յուրաքանչյուր կոնկրետ դեպքում։ Իսկ ինչ վերաբերում է Սարյան փողոցում կամ որևէ այլտեղ ոստիկանների կողմից կիրառված ֆիզիկական ուժի եւ դրա հետեւանքների մասին, ապա ես ասեմ, որ այ Սարյանի մասով, Սարյան փողոցի այդ միջադեպի մասով համապատասխան ցուցում է տրված, որ այն անձին, ովքեր դիմել են կամ կդիմեն կամ հանցագործության մասին հաղորդում կներկայացնեն իրենց նկատմամբ կիրառված բռնության մասին, մենք համապատասխանաբար ամբողջ քննությունը կիրականացնենք։ Հիմա այդ մասով մի շարք անձինք տվել են հաղորդումներ եւ նյութեր են նախապատրաստվում քրեական գործ հարուցելու եւ չհարուցելու հարցը լուծելու համար։ Ընդ որում, անկեղծ ասեմ, այստեղ նաեւ իրավական գնահատական պետք է տրվի համապատասխանաբար այն անձանց, ովքեր որ ոստիկանների նկատմամբ բռնություն են կիրառվել, այսինքն փաստ է, որ նյութերը նախապատրաստվում են ինչպես ոստիկանի կողմից իր հնարավոր պաշտոնական դիրքը չարաշահելու կամ չչարաշահելու հետ կապված, այնպես էլ այլ անձանց կողմից հնարավոր ոստիկանների նկատմամբ բռնություն գործադրելու փաստերի կապակցությամբ։ Ծավալով կարա պայմանավորված լինի, եթե երկու օրվա ուշացում կա, այնուամենայնիվ ցանկացած դատաբժիշկ, եթե դուք իրեն հարցնեք, կարողանա փաստել, որ վնասվածքի առկայությունը եւ վնասվածքի ծանրությունը ինքը նաեւ որոշում է վնասվածքի վաղեմությամբ եւ վաղեմությամբ պայմանավորված, ինչը հստակ որոշվող հանգամանք է։ Կարող է նաեւ այսպես կոչված վերականգնել մինչեւ, այսինքն երկու օրերին նախորդող վնասվածքի բնույթը եւ ծավալներ, այսինքն այդտեղ մտահոգություն չունեմ, որ երկու օրվա ենթադրյալ ուշացումը, ես անկեղծ ասած չգիտեմ ուշացում եղել է թե չէ, բայց այնուամենայնիվ եթե անգամ եղել է, ես չեմ մտահոգված, որ դա կարող է հանգեցնել քննության արդյունավետության նվազմանը։